հավանության այսօր Հայաստանի կոմունիստական ուսուցչությունը երթեր անցկացնում եւ անցավ շատ մեծ ողջավորությամբ ժողովրդի դեմքերին վերջապես նաեւ ծիծաղ երևաց եւ մենք հուսով ենք որ առաջիկայում նաեւ այսպիսի տոները նամանավան մայիսի 1 եւ առաջիկայում մայիսի 9 մեծ խանդավառությամբ եւ մեծ ողջերությամբ կնշվի նաեւ ամբողջ ժողովրդի, որովհետեւ այսօր մենք գիտենք, որ հիմնականում նաեւ կոմունիստական ուսուցչության ներկայացուցիչներն են անցկացնում մայիսի 1-ի այս տոնակատարությունը։